Սիրտդ ինձ տուր, որդիակս, եւ թող աչքերիդ հաճելի լինեն իմ ճանապարհները։ Առակներ 23:26-րդ խոսք։ Աստծուն տրված սիրտը ձգտում է ճանաչել աստվածային կամքը, որսալ աստվածային միտքը եւ հնազանդվել նրան խոսքով եւ գործով։ Նոր մտքի այդ վիճակին հասնելու չափից է կախված, թե ինչ չափով կսկսվի կյանքի բազմակողմանի նորոգությունը մեր ցգտումներում, հույսերում, զգացմունքներում եւ ճանկերում։ Ահա թե ինչու հավատացյալներին տրված է աստվածային կամքի եւ ծրագրի հայտությունը, որպիսի նրա ճանաչման մեջ աճելու, դրանց շուրջ մտածելու, աստվածային ծրագրով եւ կամքով միտքը լցնելու միջոցով փոխակերպող ազդեցությունը կարողանա տարածվել կյանքի յուրաքանչյուր կողմի վրա։